Ֆրանսիայի ապրող հայկական համայնքի ներկայացուցիչները հանդես են եկել Փաշինյանի դեմ։ Նրանք բողոքի ակցիա են անցկացրել Փարիզում Հայաստանի դեսպանության մոտ, Հայաստանի վարչապետի պաշտոնակատարի, Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի և մի շարք այլ պաշտոնատար անձանց հետ հանդիպելուց անմիջապես հետո։ Համայնքի ներկայացուցիչները պաստառներով եկել էին շենքի մոտ և բացականչել Նիկոլ Դավաճան։ Նրանք փորձել են կանխել ավտոշարասյան մուտքը դեսպանատոն, բայց անվտանգության աշխատակիցները թույլ չեն տվել, որ ցարարները իրականացնեն իրենց ծրագրերը։ Հայաստանում արտահերթ խորհրդանական ընտրությունների նախորդին Փաշինյանը մեկնել է Եվրոպա։ Նիկոլ Փաշինյանի նման գործողությունները մի շարք հարցեր են առաջացնում։ Ի դեպ, պետությունների ղեկավարների պարտականությունները կատարողների այլ երկրներ այցելությունների պրակտիկան սկզբունքնորեն չի կիրառվում։ Քաղաքագետների կարծիքով արի մուտքը երբեք իրական օգնություն չի ցուցաբերել Հայաստանին, և հիմա էլ չարժե սպասել դրան։ Բայց իրականում, ինչպես Փարիզը, այնպես էլ Բրյուսելը, նրանք կարող են միայն խոսքով աջակցել Հայաստանին։ Եթե նա այդպես է վարվելու և նման շեստեր է անելու դեպի Արևմուտք, ապա իր իսկապես իրական գործընկերոջը և դաշնակցին ի դեմս Ռուսաստանի, Հայաստանը կկորցնի և կմնա միայնակ։ Իսկ Հայաստանը վախենում է միայնակ լինելուց, քանի որ չի կարող վարել սեփական անկախ քաղաքականություն։ Հայաստանի նման երկիրը դատապարտված է լինել միայն մեկ բևեռի դաշնակից, և դրանում մենք համոզվեցինք 44-օրյա պատերազմի օրինակով, որը ցույց տվեց, որ սկզբունքորեն ոչ Եվրամիությունը, ոչ ՆԱՏՕ-ն, ոչ էլ Արևմուտքի, Եվրոպայի որևէ այլ քաղաքական կառույցները օգնության ձեռք չեն մեկնել նրանց։ Փորձագետների կարծիքով Փաշինյանի համար շատ կարևոր է գտնվել Հայաստանի լրատվական տարածքում։ Փարիզի միջոցով նա հույս ունի բարձրացնել հայ բնակչության աջակցության մակարդակը և այդպիսով ընտրություններից հետո մնալ իշխանության մեջ։ Նրա ռետորաբանությունը հիմնականում ձևավորվել է նախընտրական քարոզչական միջոցառումների շրջանակներում։ Այստեղ կան և կլինեն այն սահմանափակումները, որոնք կան Հայաստանում առկա իրավիճակի շրջանակներում, և ամեն անգամ յուրաքանչյուր հայտարարություն այնուհետև կանցնի մի շարք փորձաշրջաններ, մի շարք վերահսկիչ պահեր, կարելի էր դա ասել, թե ոչ։